ինչ է խոսում Հայաստանի Հանրապետության ղեկավարի քարտեզը, հաշվի առնելով, որ Հայաստանի ներքին կյանքում ևս որոշակի խժդժություններ են, ինչ սպասել առաջիկայում Հայաստանի ներքաղաքական կյանքում, ինչ նոր զարգացումներ են սպասվում? Հարգելի Իլոնա, ուրեմն այսպիսի մի իրավիճակ, երբ 20 թվականի հունվար փետրվարին ես ուսումնասիրում էի քարտեզները եւ 20 թվականի մարտի մոտակայքում դա հրապարակեցի, այնտեղ այն ժամկետը, երբ որ ես նշեցի 20 թվականի հուլիսի 11-12-ն էր եւ նրա քարտեզներ գտնվում բարդ իրավիճակում եւ Հայաստանի Հանրապետության քարտեզը այս ամիս կրկին նույն իրավիճակն է։ Այսքանը կարող եմ ասել, մեկնաբանություն է թողնում եմ ձեզ։